այն քաղաքական ուժերը, որոնք հանդես են գալիս ժողովրդին անվանելով ժեղ, շունուշանգյալ, բոշա, այսինքն ստեղ իրանք ինչ են, մարտահրավեր են նետում, որ իրան ձայն տվող մարդը պետք է ինքը իրան հայտարարագրի որպես ժեղ, շունուշանգյալ ու բոշա։ Սա իրանց մարտահրավերն է։ Եւ Հայաստանի քաղաքացին պետք է որոշի, այդ մարտահրավերը ընդունում է, թե չէ։ Մի հոգի կա, 63 երկրի քաղաքացի է, ասում է, ես վստահ եմ, որ ես բան եմ անելու, դառնալու եմ բան, վարչապետ։ Ուրեմն ինքը ոչ ընտրություններին մասնակցում է, ոչ վարչապետի թեկնածու է, ոչ պատգամավորի թեկնածու է, բայց ինքը վստահ է, որ հաղթելու է։ Բայց նրանք, ովքեր որ մասնակցում են, այսինքն դե յուրե համ պատգամավոր, համ մասնակցում են, համ պատգամավորի թեկնածու են, համ վարչապետի, բա նրանք ինչ ասեն։ Բայց այստեղ ուրիշ խնդիր կա։ Մի անգամ այդքան ասելուց հետո հղում չեն անում ժողովրդին։ Ասում են, մենք վստահ ենք, որ հաղթելու են, բայց մի հատ նախադասություն չկա, որ մենք վստահ ենք, որ մեր ժողովուրդը գալու է մեծ ընտրի։ Էդ եմ ասում, ինչ որ տեղեր ասել են, ղրկել են։ Ղրկել են, ասել են գնա։ Ու այդ երիտասարդը ուղղակի խաբար չի իրա հետ հիմա ինչ ա։ Հիմա ինքը ամեն օրվա հետ, ասում եմ, ամեն օրվա հետ դառնում է ավելի ու ավելի բոմժ։ Ավելի ու ավելի բոմժ։ Ու ստեղ մենք ոչ մի մեղք չունենք։ Ու այս պրոցեսը շարունակվելու է։